Ադրբեջանի բանակի 1992 թվականի հունիսի վերջի աննախադեպ հարձակման հետևանքով ավերվում եւ հրկիզվում են հայկական տասնյակ գյուղեր։ Մոտ 40,000 հայ փախստական է դառնում։ Հաշվի առնելով ստեղծված կացությունը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհուրդը արտակարգ դրություն է մցնում հանրապետությունում, հայտարարվում է զորահավաք։ Եկան Շահումյանը ծախեցին նրան։ Վերցրին։ Ժողովուրդը ոչ մի դիմադրություն չտվեց։ Այն ժողովուրդը, որ 4 տարի ակառվում է ու հաղթում։ Մարտակերտից նահանջելուց հետո հայկական ուժերը Լենինավանի, Չայլուի, Ջրաբերդի բարձունքների ուղությամբ ձեռնարկում են հակահարձակում, որը սակայն ձախողվում է։ Նույնը կատարվում է նաև հակահարձակման գլխավոր Մարտակերտի ուղությամբ։ Ուժերը վերադասավորելով եւ միջոցների գերակշռություն ստեղծելով հայկական ստորաբաժանումները Մարտակերտի շրջանում նորից են անցնում հակահարձակման։ Ու կրվում է ջերմի պատրոն։ Մի հատ նահանջի չունի, որ ժողովուրդը մեր։ Իրավունք չունի գաղտնելու տեղ չունենք հայեր։ Այդ ժամանակ հասկանալու արդեն։ Չտա գաղտնելու տեղ։ Այդ գաղտնելու տեղը նաշի ես գաղտեմ։ Ես դեռ ուզում ապրեմ, ես ոբեմ եմ ասել։ Չեմ ուզում երախես ոբեմ ասել։ Հաստատ ես ասել նաշի։ Հաճել դալու։ Մարտակերտում ձեռնարկված հակահարձակումը կայունացնում է դրությունը։ Մարտակերտի ճակատից ուշադրությունը շեղելու եւ այնտեղ վճռական հաջողության հասնելու նպատակով ադրբեջանցիները ասկերանից բացի հարձակողական գործողություններ են ծավալում նաեւ Մարտունիում, ընդհուպ մոտենալով Ճարտար եւ Մաչկալաշեն գյուղերին, ներխուժում Կարմիր շուկա։ Հայ մարտիկները Մոնթե Մելքոնյանի ընդհանուր ղեկավարությամբ հետ են մղում հակառակորդին։ Այս հաղթանակը ինքնավստահության նոր լիցք է հաղորդում ազատամարտիկներին։ Տերբինդ մնանք, լուրջ մնանք եւ շարունակենք մեր գործը մինչեւ որ իսկապես վերջնականապես լուծենք ասարս։ Հուլիսի 11-ին Մարտակերտում վերսկսվում է հայկական ուժերի հակահարձակումը։ Հուլիսի 12-ին արդեն Ջանյաթաղ, Գյուլաթաղ, Մեհմանա եւ Ուսապատ գյուղերն անցնում են հայ ազատամարտիկների վերահսկողության տակ։ Դրանից հետո նրանք դիրքեր են գրավում Ուսապատ դրմբոն գոտում, որի ազատագրման ժամանակ գրավում են հակառակորդից 6 միավոր զրահատեխնիկա եւ 1 գրատկայանք։ Մեր գովանասա որ մի գեղը ցուրտ չկա։ Ռապիտան։ Գերեգ մատերիալը։ Իրը հատել տեխնիկային։ Մարտելը որն է, բա վերցնենք տվին ձեզ, այն ինչ եք ուզում։ Հայկական ստորաբաժանումները հուլիսի 14-ի երեկոյան անցնում են Թարթարի ձախ ափը, ազատագրում Չափար գյուղն ու ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող Գետավանի կամուրջը, մոտենալով Սարսանգի ջրամբարին։ Հուլիսի 14-ին հակառակորդը հարձակվում է Կուսաբաթի բարձունքի հայկական պահակակետի վրա։ Հայկական ջոկատը արժանի հակահարվածով հետ է մղում հակառակորդի գրոհը եւ հուլիսի 15-ի գիշերը վերագրավում Սարսանգի հիդրոհանգույցի ամբարտակը։ Նույն օրն Ադրբեջան Ցիները հարկադրված թողնում են նաև Գետավան գյուղը, կրելով կենթանի ուժի եւ տեխնիկայի նոր կորուստներ։ Հա, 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 հա։ Մեծ շարագացրեք։ Էս է ստրասն արդները։ Այն տանը դնում է, էլի։ Դե չէ, էլ մի դեր։ Դե չի։ Դե։ Հուլիսի 16-ի առավոտյան հայկական ջոկատները լայնածավալ հարձակում են ձեռնարկում Ներքին Հորաթաղ, Մեջչեն եւ Մոխրաթաղ գյուղերի ուղությամբ։ Կատաղի մարտելից հետո հայ մարտիկներն ազատագրում են ռազմավարական կարևոր նշանակության մի քանի բարձունքներ։ Հուլիսի 20-ի երեկոյան հայ մարտիկներն ազատագրում են նաեւ Մարտակերտի շրջանի Մաղավուզ եւ Զագլիկ գյուղերը, վերահսկողության տակ պահելով Սարսանգի ջրամբարի ողջ ավազանը։ Այսպիսով հայկական ստորաբաժանումների հուլիսյան հակահարձակման արդյունքում Մարտակերտի շրջանի մեծ մասն ազատագրվում են։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։